Հիմա բացարձակ բոլորը մոռացել են, որ Հայաստանի Հանրապետությունում, ասենք, ավիատոմսը ինքը սենց մի հատ անհասանելի ինչ-որ մի բան էր, աստղաբաշխական գներով։ Այսօր մարդիկ կարան 35 եվրոյով, 45 եվրոյով, 50 եվրոյով տոմս առնեն, եւ դե ասեն, «Ա, դե ոչ մի բան արա, ես ոնց եկան, ինչ տարբերություն, դե ինչ ա փոխվել, ինչ ա փոխվել էս»։ Ոչ մեկ չի հիշում։ Որ մամուլ, ես խմբագիր եմ եղել տասնյակ տարիներով ավիատոմսերի մոնոպոլիայի, դրա հետևում գործող կոռուպցիոն սխեմաների մասին տասնյակ տարիներով քննարկումներ են եղել։ Բա երկրորդն էլ այդ մարդիկ գնում են Եվրամիություն։ Ինչով են գնում։ Հյուրանոց պետք է ապրեն, պետք է սնվեն։ Այսօր Հայաստանում բանա մարդիկ խմբերով, ես Facebook-ում եմ տեսնում, ու գրում են դե բան էր, շաբաթ կիրակի գնացինք բան, ասենք Վիեննա, կոֆե խմեցինք, բան եկանք, բան եկանք, հետ եկանք։ Ոչ մի բան չի փոխվել, բացարձակապես ոչ մի բան չի փոխվել։